ոչ մի բան մոռացված չի եւ չի մոռացվելու երբեք։ Պարոն նախագահ, Կարծում եմ ժողովուրդը իր կարծիքը ուղղակի ցեղասպանության փաստի նկատմամբ արտահայտում է այսպիսի խոսքով եւ ոչ մի կառավարություն, ոչ մի քաղաքական գործիչ, ոչ մի կուսակցություն չի կարող ուղղակի այս ամենը փակել կամ մոռացության մատնել։ Այսքանը։ Ասում են, սա ուրացման գործընթաց է, ամեն ինչ մոռացության են տալիս։ Երեկվա Թուրքիայի դրոշ այրելը քննադատեցին, բայց Ստեփանակերտում հայկական եկեղեցի քանդելու վերաբերյալ ոչ մի բան չասացին։ Սրա վերաբերյալ դուք ի՞նչ կասեք։ Սենց խառը հարց է քաղաքականություն եւ ցեղասպանության Դե դուք ակտիվ օրվա հետ կապված։ Այո, չէ, ուղղակի այսօր սենց չէի ցանկանում, բայց նույն կրկնակի ստանդարտներն են, որը այսօր ուղղակի առօրյա է դարել քաղաքականության մեջ։ Հնարավոր է Ցավոք, մոռացության ցավոք։ այս ամեն ինչը, հնարավոր է Թուրքիայի պահանջով ցեղասպանության Չեմ կարծում որևէ մեկը, հարցը մոռացության։ չեմ կարծում որևէ մեկը ի վիճակի է դա անել։ Դե Ադրբեջանի ԱԳՆ-ն պահանջել էր պատժել Թուրքիայի դրոշ վառածներին։ Պատժի Փաշինյանը։ Թուրքիան ԱԳՆ չունի։ Դե հիմա Ադրբեջանն որոշ լավություն անի Թուրքիային, ինքը ավելի հեշտ։ Հիմա նայեք, ես ընդհանրապես որևէ երկրի դրոշ վառելու կողմնակից չեմ, բայց սա ընդունված քաղաքում, քաղաքականության մեջ եւ աշխարհում ընդհանրապես ընդունված բողոքելու տարբերակ է։ Եթե կա երկիր, որի քաղաքականությունը որևէ մեկ այլ երկրի ժողովրդի ցավ է պատճառում, ապա սա բողոքի արտահայտման ձև է։ Խորհրդակցել է այդ մասին, որովհետև տարիներ շարունակ է արել ձեր նախագահության օրոք եւս։ Դուք իրոք մտածում եք, թե սենց գալիս ենք, ինչ որ բան ենք գրում եւ այլ եւ այլ։ Իհարկե իրենց միջոցառումն է արել են շատ կազմակերպված որը նաև դուք եք մասնակցել ձեր որդին։ Այո, այո, այո։ Ես ուղղակի երևույթի նկատմամբ ասացի իմ անձնական վերաբերմունքը, բայց սենց ըմբռնումով եմ նաև մոտենում նման կարգի Ընտրություններին ձեր շանսերը ինչպես է գնահատում եւ եթե այս անգամ էլ Այ հիմա արդեն մենք հիմա մենք արդեն կանցանք ուրիշ թեմաների։ Ցեղասպանության 100 բազմաթիվ առիթներ եք ունենալու նման կարգի հարցեր տալ։ Մենք չէ, ես անձամբ չեմ ունենում շնորհիվ ձեր գրասենյակի ղեկավարի։ Ես ամեն օր հանդիպումներ եմ ունենում եւ դուք ի վիճակի եք, մենք նախօրոք հայտարարում ենք դրա մասին, դուք ի վիճակի եք։ Ցեղասպանության 111-րդ տարելիցն է, բայց Թուրքիան շարունակում է ժխտել այս փաստը։ Ո՞րն է պատճառը ըստ ձեզ։ Հայաստանի բոլոր ժամանակների իշխանություններն են թերացել, թե Թուրքիան է համառորեն առաջ շարժվում։ Նայեք, սա նորություն չի, որ Թուրքիան ժխտում է եւ շարունակելու է ժխտել։ Ես չեմ տեսնում, որ Թուրքիան իր քաղաքականությունը փոխելու է։ Եվ այդ տեսանկյունը դա չի նշանակում, որ մենք պետք է հարմարվենք Թուրքիայի այսպես մոտեցմանը։ Մենք մեր ճշմարտությունը ունենք, սա ճանաչված փաստ է եւ տվյալ դեպքում մենք չպետք է հետ քաշվենք միայն նրա համար, որ Թուրքիան դա չի ընդունում։ Ուղղակի հետևողական պետք է լինենք։ Հիմա ո՞րն էր պատճառը, որ շարունակում է Նայեք, իմ նախագահության օրոք բազմաթիվ երկրներ ճանաչել են ցեղասպանության փաստը։ Եվ եթե Հայաստանի կառավարությունը, Հայաստանի իշխանությունները շարունակեն այս գործը, ի վերջո կգանք մի հանգրվանի, որ ցեղասպանության փաստը ժխտելը անիմաստ կդառնար նաև Թուրքիայի համար։ Բայց եթե սենց կանգնում ես մի գործընթացը, փորձում ես հետ պտտացնել, իհարկե սա պրոբլեմներ է ստեղծում նաև ճանաչման։ Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատումը պատկերացնում եք առանց նախապայմանների։ Գործիք դարձնել։ Փաշինյանը ասում է՝ Արարատին մի նայեք։ Այդ պետք է ուրիշ ձևի դասավորեիք այս սենց ստանդափը։ Հիմա նայում եք։ Տեսեք, Հա, հիմա նայում ենք, խախտում ենք։ Պարոն Քոչարյան, տեսեք, դուք ասում եք Հարցը հնչեցրել եմ, թող պատասխանի։ Ասում եմ միջազգային դերակատարների գործիքներ տարիներ շարունակ սարքել, հիմա մենք չպետք է թույլ տանք, որ այդպես լինի։ Ինչ նկատի ունի Փաշինյանը, ասում է, որ ցեղասպանության հարցը տարիներ շարունակ միջազգային դերակատարների համար գործիք է դարձել, հիմա մենք չպետք է դա թույլ տանք։ Ես ուղղակի խորհուրդ կտայի այդ հարցը ուղղել Փաշինյանին։ Պարոն Քոչարյան, այնքան բաներ է ասում, որի տրամաբանությունը ուղղակի ինձ համար անհասկանալի է եւ մի քիչ լավ չեմ պատկերացնում մարդու այսպես հիմնավորումների կամ մոտիվացիաների, շարժառիթների ամբողջ այս շղթան ոնց է աշխատում։ Պարոն Քոչարյան, տեսեք, ասում եք մոռացության մատնել հնարավոր չէ։ Իսկ պահանջատիրության վերաբերյալ, օրինակ, ձեր դաշինքը հիմա ինչ մոտեցում ունի, եթե իշխանության գաք, ինչ եք անելու, ձեր քաղաքականությունը ինչպես եք Մեր ծրագրում հստակ արձանագրված է, որ մենք ճանաչման ուղղված ջանքեր ենք գործադրելու եւ այդ փորձը ունենք։ Ճանաչման թե պահանջատիրության։ Չէ, պահանջատիրությունը խնդրայարույց է իսկապես եւ տվյալ դեպքում մենք չպետք է անցնենք, այսպես հատենք մի գիծ, որը առաջինը իրատեսական չի, երկրորդը պրոբլեմներ է առաջացնում։ Պարոն Քոչարյան, ինչու շատ շատ պրագմատիկ, շատ պրագմատիկ մոտեցում ենք պետք է ունենանք։ Մենք հասկանում ենք, որ սա մի փաստ է, որը ժխտել հնարավոր չի, բայց որի մոռանալը ուղղակի եւս հնարավոր չի։ Տեսեք, եթե այսօր Փաշինյանի ուղերձի հիմնական կետերը լսենք, ըստ էության շատ չեն տարբերում ձեր ու նրա թեզերը, միայն դուք նաև ճանաչման հարցն եք առաջնահերթ։ Իրոք։ Դե էլի ասում են պահանջատիրության հարց պիտի չունենա։ Ուրեմն կամ մեր թեզերը չեք լավ։ Չէ, չէ, ասում են պահանջատիրության լավ ընկալել կամ վարչապետի թեզերը չեք լավ ընկալել, բայց ուղղակի եզրեր չկա մոտեցումները։ Պարոն Քոչարյան, ինչու երեկ հայտարարեցիք, որ փոշմանել եք, որ Սերժ Սարգսյանին եք փոխանցել իշխանությունը։ Այսօր այդ հնարավորությունը դուք ունենալու եք։ Հասկանում եմ, դուք որպես լրագրող ասենց համառ եք, ես էլ որպես եւս անձ եւ նախկին նախագահ եւս։ Պարոն Քոչարյան, լավ, երևի սրանով եզրափակենք։ Թուրքիայի հարաբերությունները հաստատել առանց նախապայմանների։ Ինչպես նաև խաղաղություն։ Միշտ այդպես է եղել մեր քաղաքական մոտեցումը առանց նախապայմանների։ Եւ ես ի դեպ կարող եմ հիշեցնել մի ժամանակաշրջան, երբ հենց Էրդոգանի կուսակցությունը հաղթեց ընտրություններում, արտգործնախարարը դառավ Աբդուլլահ Գյուլը, եւ այն ժամանակ իրենք հենց հայտարարեցին, հրապարակային չէր այդ հայտարարությունը, բայց Վարդան Օսկանյանի հետ հանդիպման ժամանակ ուղղակի ասաց, որ առանց նախապայմանների պատրաստ են կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ։ Ես գրքում իմիջիայլոց նկարագրել եմ այդ ամենը։ Ես չեմ հավատացել, բայց շարունակել ենք բանակցել։ 2-3 ամիս հետո ասացին, ոնց որ այդքան էլ հեշտ չի, եւս մի 2-3 ամիս հետո վերադարձել ենք նույն կետին։ Ես եթե ծանոթ չեք այդ ժամանակահատվածին, ես խորհուրդ կտայի ուղղակի նայել, բավական հետաքրքիր էր։ Ամենից մեծ ազդեցությունը Թուրքիայի քաղաքականության վրա իսկապես ունի Ադրբեջանը այդ տեսանկյունից։ Մի օր կընդունի Հայոց ցեղասպանության փաստը։ Եթե հետևողական ակտիվ աշխատենք, ես այդ հնարավորությունը տեսնում եմ։ Հետևողական աշխատանքների մեջ մտնում է, օրինակ, միջոցառումների կազմակերպումը, օրինակ, այսօր բավարարվել են եւ նախորդ տարիներին էլ միայն այցելելով եւ վերջ, սակայն հիշում ենք տարիներ, երբ որ ոչ միայն պաշտոնյաներ պարզապես, այլ երկրի ղեկավարների մասշտաբով էին, հա, գալիս Հայաստան հենց ցեղասպանության այս Նայեք, պետությունը պետք է այդ պարտավորությունը ստանձնի։ Եթե պետական կառույցներով հետևողական աշխատանք չկատարես, ուղղակի ոչ մի բանի չես հասնելու։ Հիմա պետությունը հետ է քաշվում այս հարցից։ Ճիշտ այնպես, ինչպես հետ քաշվեցին Արցախի պաշտպանելու հարցից։ Եվ մենք տեսանք, թե արդյունքը ինչպիսինն էր։ Այս հարցը ուզում է համբերություն, հետևողական աշխատանք, եւ իմ առաջարկը ասենց ագրեսիվ աշխատանքի մասին չի, այլ դիվանագիտական, հետևողական, բոլոր հնարավոր լծակները օգտագործելով, բայց ասենց առանց լրացուցիչ թշնամանքի, ասենց ավելացման։ Սա է ճիշտ ճանապարհը։ Հատկապես մենք գործ ունենք մի մեծ հարևան երկրի հետ, որի հետ հարաբերությունները նաև ցանկանում ենք վերականգնել եւ բանակցում ենք այդ ուղղությամբ բավական ակտիվ ժամանակին։